Բարի ձեզ, այսօր սեպտեմբերի 20-ին է, ստացել եմ այս արկղը, փաթեթը, ցույց ասած։ Եկել է Ավստրալիայից շվեդական փոստի միջոցով։ Այստեղ ցենց ուզում ցույց տալ, որ այսինքն վնասված է, բացված կունի, բզբզել են, տեսնեմ ինչ այն չի։ Այստեղ տպած է սկոչով, նրանց մոտի ցենց բացված կունի։ Նա դա ինչը է։ Սա դա մենք միկով։ Ֆրեշ։ Սրանց խանութի ունսոր վիզիտ կենում էլի հասցրել է բան։ Սի աշկիս նվեր են դրել ես մի բանը։ Ապրում իրանք, ապրում։ Մալոծեց, ձերքի կրեմ են նվեր դրել։ Բաց են տեսնենք ինչ կրեմ ասին։ Աղջերում ձմերը և կարելի օգտագործել սա։ Պակաց, շատ լավ, օգտագործենք։ Ապրեն գիժուկները։ Տակ, ռուգան սպլում։ Հոտը ինձ ծանուտ չէ, սիլկենք կցեմ, կմտնեք, կնայեք, չգիտեմ ձեզի նվեր կտան է, թե չեն տա, ինձ որ տվեցին։ Միթոլի է, ձրստեղ, ինչև է, բացենք։ Իհարկե հոտը չեմ կարող տենց փոխանցել ոլովակի միջոցով, այս գոնե ես կարող եմ գնահատել, թե ինձ դուր է գալիս, թե չէ։ Զգացվում է, ստեղ արդեն առավոտյան ինչում մի բան պչել են, կրոցեմ ես հատվածից, դեր բարշ է մի քիչ ինձ, թեթև սպիրտային հոտը դեր գալիս է, նորմալ է, կիսը քաղցը ինչ-որ հոտը, ես վրումը, մի խոսքով, հոտան ենց բան, որ ինդիվիտուալը դի գնեք, տեսնեք, ոց ինչու էչ, մի քիչ ոնց որ ինքը թողող տեղ ուներ, թրչվես ձերքերս, կամ էլ որ տենց պզացրեցի ծորած, այսպիսի բան, իրանը վերև, ծասենց, այսենց, այսենց տանը, no acá